Խոսքի լույսով սիրտ կզմայվի, ով սիրելի Տեր Հիսուս, խոսքի լույսով սիրտ կզմայվի, ով սիրելի Տեր Հիսուս, օ այն ինչ մեծ սերը ցույց տվի, երբ դառնավատը խմեցիր, աշխարհի մեղքը վերցրեցիր, ով պաշտելի Տեր Հիսուս, աշխարհի մեղքը վերցրեցիր, ով պաշտելի Տեր Հիսուս. Դու իմ հոգին քեզի դարձրու, տկար հավատքը սորացրու, ու փրկություն ինձի ցույց տուր, ով պաշտելի Տեր Հիսուս, ու փրկություն ինձի ցույց տուր, ով կենսանու Տեր Հիսուս, ով չեմ ուզում սերդ մոռանա, դեմքիդ լույսից էլ հեռանա, դու ինձ պահիր Տեր բարեխնամ, և մարդասեր հրկիչ Հիսուս, դու ինձ պահիր Տեր բարեխնամ, և մարդասեր հրկիչ Հիսուս, և մարդասեր հրկիչ Հիսուս. Աստված բոլորի սորնի փառք Տիրոջը, որ այսօր էլ ներկա ենք, իր ներկայության մեջ ենք։ Ես ուզում եմ այսպես ներկայացնեմ վերնագիրը խոսքի երանելի մտերմություն։ Իհարկե ինչ-որ չափով գուցե խոսքը որոշ բաներում կկրկնվի, որ նախկինում խոսել եմ, բայց անկեղծ ասած ինչ-որ Տերը տալիս է, դա եմ փոխանցում, ինչ-որ իմ սրտի մեջ դրվում է, որ խոսեմ։ Նախ երբ որ ուշադրություն ենք դարձնում մարդու ստեղծելու արարման գործին Աստծո, տեսնում ենք Սուրբ Գիրքը ներկայացնում է Ծննդոց 2-րդ գլուխ 18-րդ խոսքը, որ Աստծո խոսքն է, հենց անմիջապես Աստծո բերանից դուրս եկած խոսք, որ երբ որ ստեղծել էր Ադամին, այսպիսի բան ասեց Աստված, լավ չէ, որ մարդը Ադամը մենակ լինի, իր նման մի հարմար օգնական շինի, չէ, այսպես էր, Աստված նախատեսեց դա։ Իհարկե, ինչու համար սա նախատեսեց և ինչու համար Աստված սա ասեց, պատճառը հետևյալն է, Աստված ինքն է ստեղծել մարդուն և մարդկային, սենց ասած, բնորոշ կարիքներ է դրել նրա մեջ։ Այն ինչ որ մարդը ունի այսօր մարդկայնորեն նորմալ կարիքներ, դրանք բոլորը Աստծուց են, որտեղ Աստված է այդպես մեզ ստեղծել։ Եթե մենք ուտելու կարիք ունենք, ապա դա Աստված է այդպես ստեղծել։ Չէ, Սուրբ Գիրքն էլ է ասում։ Եվ մնացած բոլոր կարիքները։ Բայց նաև Աստված գիտեր ումն է ստեղծել և կարելի ասել Աստված ստեղծել էր մարդը նաև հետևյալ կարիքով։ Մարդը մարդու կարիք ունի։ Մենք երբ որ ժամանակին հասարակագիտություն առարկան էինք անցնում, հիշում եմ, ասում էինք, այսպես էր բնութագրում դա, մարդը հասարակական էակ է։ Այսինքն մարդը կարիք ունի շփվելու, հաղորդակցվելու, ընկերություն անելու, բարեկամություն, հարազատություն, մտերմություն ստեղծելու, կիսվելու,
Այսինքն նա մենակ մնալու, ասենց ասած, մնալու մեջ իր ասենց հավես չունի, հակառակ իր կարիքը, ձգտումը դեպի դա է, եւ հավատացեք, դեպի մարդն է, դեպի մարդկությունն է, մնացած մարդիկ են։ Եվ հավատացեք, եթե Աստված չասեր, չէ, որ իր այդ գործը չիրականացներ, Եվա չտար Աստված Ադամին, օրինակ, Ադամը ինքը կուզեր։ Իրան հաճելի է, ճիշտ է, Աստծո ներկայություն, Եդեմական դրախտ, իր կարիքներ, որոնք բավարարվում են, որտեղ մարդը նաև Աստծո կարիք էլ ունի։ Բայց ամեն կարիք իր տեղ ունի։ Ես ուտելու կարիք ունեմ, քնելու կարիք ունեմ, ես Աստծո կարիք ունեմ։ Այսինքն տեսնում եք դրանից ելնելով օրինակի համար մարդիկ ստեղծել են կրոններ, չէ, պաշտամունքի տարբեր ձևեր։ Այդ կարիքից է գալիս, ուղղակի նրանք, ասենց ասած, ճիշտ տեղին չեն, ոնց որ ասած իրանց բանը կարիքը օգտագործել, ճիշտ Աստծուն չեն ուղղել, դրել են կուրք են ստեղծել, դրել են ես իմ տարբեր սխալացած կրոններ են ստեղծել, բայց դա կարիքից է գալիս, հասկանում եք, այն աթեիստն էլ, որ ասում է իբր թե Աստված չկա, ունի այդ բանը, դա Աստված է մեր ներքնաշխարհը այնպես ձևավորել, որ մենք կարիք ունենանք, այսինքն դրանք բաց տեղեր են, որ պիտի լցվեն, նմանապես մեր մարդ արարածը, հենց սկզբից նորից եմ ասում, այնպես ստեղծվեց, որ կարիք ուներ մարդը մարդու կարիք ուներ, հարազատ ունենալու, մտերիմ ունենալու, ընկեր ունենալու, բարեկամություն անելու, շփվելու, հաղորդակցվելու, գնալ գալու, դարդուցավ կիսվելու, ուրախություն կիսվելու, հավատացեք, էսի Աստված է ստեղծել։ Շատ մարդիկ, որ օրինակի համար մի բանա պատահում, ասենք, մի ուրախություն, իրանց համար թերի է, եթե այդ ուրախությանը, օրինակ իր հարազատը, իր մտերիմը, իր մոտիկը չի մասնակցում։ Իր համար ուրախությունը շատ թերի ու պակաս է։ Հա, նստը մենակ ուրախանամ ինչ, այ այսենց։ Դա նորմալ է։ Կամ մարդիկ կան իրանց սուքի դարդի մեջ, դրամ դժվարության մեջ, մարդ են ման գալիս, որ իրանց կողը լինի, իրանց մխիթարի, իրանց ձեռք մեկնի, ինքը իր դարդը նստի, խոսի շատ ա եղել, չէ՞, մարդուն բան չես հարցրել, մեկ էլ խոսում է իր դարդուցավից։ Պատմում է, ուզում է դա, կարիքը կա։ Ինքը մենակ չի ուզում դա տանի, կրի ունենա, ուզում է մեկի հետ կիսվի, մեկը մի խիթարության խոսք ասի եւ այլը։ Մեկի հետ ընկերություն մտերմություն ունենա, որ կարա իր դժվարությունները նրա հետ կիսել, բեռ վերցնել եւ այլը։ Այո, իրականության մեջ սա էլ կարիք է, ժողովուրդ ջան, որ Աստված է ստեղծել։ Եվ դրա համար դերը իմանալով մարդուն գիտեր, նորից եմ ասում, որ պետք է Ադամին իսկապես մտերիմ մեկը, ընկեր, հարմար օգնական։ Իհարկե այստեղ ամուսնություն կատարվեց, այդ երկուսը մեկ դառան, ինչպես գրված է, բայց ընդհանրապես պարտադիր չի այդ մտերմությունը լինի միայն կնոջ եւ տղամարդու միջև։ Հա, դա իր տեսակ մտերմությունն է, միասնությունն է, բայց կա նաեւ տարբեր տեսակ, ասենց ասած, կարիքներ, հաղորդակցության կարիքներ, մարդը մարդու նկատմամբ։ Պատահական չի, որ սենց երկրի վրա սենց չի, մեկ օրինակի համար մի տեղ է ապրում, մյուսը մի հատ եսիմ ուրիշ տեղ լրիվ իրարից կտրված։ Տեսնես մարդիկ խմբով են, չէ՞ ապրում, սենց ասեմ։ Այդ խմբով ապրելը այդ կարիքից է գալիս, որ իրար հետ շփվելու կարիքից։ Այն մի հատ կինո կա, Ռոբինզոն Կրուզո։ Հա, Չարլզ Դիկենսն է, չէ՞, այդ եմ գրել։ Հա, իր բանը այդ գրքով հանած կինո կար, բայց սովետն էր հանել ժամանակին, որտեվ ինչ եմ դա ասում, որտեվ հիմա ֆրանսիացիները հանել են, մեծ Թայլանդա կինո, աստուն հայող կինո կարելի ասել։ Ես այդ սովետը, որ սովետը իբր թե անաստված էր, բայց ավելի լավ է հանել։ Ամենայն հիշում եք, չէ՞, որ իր ուրբաթին գտնում է, ինչքան է ուրախանում, ասում է ճիշտ է, քո լեզուն չեմ հասկանում, բայց քո բլբլոց ինձ շատ հաճելի է։ Մարդկային լեզու խոսք, մարդկային շփում է գտել, հասկանում եք, ես իմ քանի տարի ապրեց առանց մարդու հետ շփման, շան հետ էր հաղորդացում, շունը սատկեց, բայց չէր իրան բավարարում, ինչ էր, խոսում էր, բայց պատասխան չկար, կամ մնացած բաները, բայց մարդը երբ որ գտավ շատ հաճելի էր իրան, շատ մեծ ուրախություն էր։ Այո, մարդը հասարակական էակ է, մարդը մարդու կարիք ունի, մարդը շփման հաղորդակցման կարիք ունի, ընկերության, շատ ասացի, բայց դա այդպես է։ Եվ անգամ տեսնում ենք, հետաքրքիր է, տեսեք, Աստված մարդացավ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարդացավ, մարդ դառավ, այդ կարիքը կար իր մեջ, հələ տեսեք իր նեղության ամենանեղ դժվար պահին, ինքը ինչպես է իրան պահում, հիշում եք, չէ, երբ որ պիտի գնար Գեթսեման պարտեզում աղոթք անելու, ասում աշակերտներին թողեց, բայց 3 հոգու իր հետ վերցրեց, կուզեմ հիշեցնել Մատթեոս 26-րդ գլուխ 36-ից 40 խոսքերը։ Այն ժամանակ Հիսուսը նրանց հետ միտեղ եկավ,
անունը Գեթսեմանի եւ ասաց աշակերտներին. այստեղ նստեք, մինչեւ որ ես գնամ աղոտ քանեմ այնտեղ։ Եվ Պետրոսին եւ Զեբեդեայի երկու որդկանց իր հետ առավ եւ սկսեց տրտմել եւ վշտանալ։ Այն ժամանակ նրանց ասաց. հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ եւ աղոտ քերանում ու ասում. Իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Եվ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ է գտնում եւ ասում Պետրոսին. այսպես մեկ ժամ էլ չկարեցիք ինձ հետ արթուն կենալ։ Տեսեք, իր համար էր այդ բաներին վերցրե, աշակերտներին վերցրե։ Չէր ուզում ինքը մենակ մնար, ասում է հոգիս մեռնելու չափ տրտմած է, չեմ ուզում մենակ այդ համաղոտ կանեմ։ Եկեք, ասենց ասեմ, հետս եղեք։ Ես աղոտ կանեմ, բայց գոնե հետս եղեք։ Այսինքն տեսնում եք, կարիք ուներ Տերը այդ դժվար բան իր հետ իր աշակերտներին թեկուզ մարդ լիներ։ Հետո եկավ նեղվեց, չէ՞, ասես կարելի ասել բարկացավ ինչ որ տեղը, մի ժամ էլ չկարողացաք հետս արթուն կենալ։ Եվ ոնց որ ասես, եսի մեծ նեղության մեջ դուք ինձ ինգերություն չեք ուզում անեք։ Չեք ուզում ինձ մտերմություն անեք։ Թողել եք, քնել եք։ Այո, այդպես է։ Եվ այդ բանը, ասենք, դրական է։ Իհարկե շատ մտերմություններ նաև բացասական են։ Օրինակ, չար մարդիկ, որ մտերմանում են, միաբանվում են, սրանց չարության զորությունը բազմապատկվում է։ Սրանց չարություն անելու հնարավորությունները շատ է մեծանում։ Դրա համար դա երանելի մտերմություն չի, ինչպես ես եմ վերնագրել, այլ վայ մտերմություն է։ Այդպես է։ Օրինակ, հիշում եք Բաբելոնի աշտարակաշինությունը։ Սրանք կարելի ասել միաբանվեցին մեկ դառան ու սկսեցին կպան գործի։ Եվ Տերը երբ որ խոսում էր, ասում է, ահա սրանք մեկ ազգ են եւ մեկ լեզու են, ինչ որ մտածել են, ծրագրել են, հաստատ կանեն էլ։ Կհաջողվի, նես չի որ։ Իսկ եթե ես չկանգնեցնեմ, սրանք հաջողող են անպայման։ Հա տենց է, չարեր կան, որ երբ որ իրանց զորությունները միաբանում են իրար հետ, մեկանում են, նրանք կարան շատ չար, մեծ չարություններ անեն։ Ու հիշեք, երբ որ վերջի ժամանակներում ներկայացվում է բանի մասին, այդ գազանի մասին, որ գործում է, գազանը իր ուժի զորությունը իր համակարգից է ստանում։ Իր բերանը չէր կոպիտ ասած, այդտեղ ասում է քիչ ուժ բանով ժողովրդով մեծ զորություն է ինքը ստանում։ Այսինքն ինքը այդ համակարգը, որ գործում է այդ 10 թագավորներ, այդ թագավորների միաբանություն, այդ է իր համար զորություն։ Այսինքն չարերը միաբանվեցին, համակարգ ստեղծեցին, այդ համակարգին էլ հանեցին, համակարգի գլուխ էլ դրեցին գազանին, ինքը գազան համակարգներ էր գազան, այդ անձնել էր գազան եւ այդ գազանը ամբողջ համակարգի նորությունը օգտագործեց այդ միաբանությունը։ Այո։ Բայց նաեւ բարի բան կա այդ մտերմության մեջ, տեն մենք երբ որ հարազատը այդ մտերիմա, չէ, շատ բաներում ասենք, շատ բարի է, ասենք, օգնել, ձեռք մեկնել եւ այլը, կիսվել, զորանալ, իր մեկը մյուսին զորացնել, կամ հենց հոգեվորության մեջ որ նայում ես։ Այո, շատ Տերը հենց աշակերտներին խեր երկու ուղարկում, թակ հաթաթ չեր ուղարկում, որտեվ այո, այդ ընկերությունը, այդ միաբանությունը կարևոր բան էր այդ ծառայության մեջ, որ մենակ չլինի մարդը։ Աստված չի սիրում եւ չի էլ ստեղծել այդպես, որ մարդը մենակ լինի։ Որտեվ դրա մեջ մեծ մինուսներ կան, շատ բացասական բաներ կան։ Այսպես է, բայց սատանան հակառակը։ Այնպես անում, որ մարդը մենակ լինի, մենակ մնա։ Հենց թեկուզ նայում ես ժամանակների մեջ, ասենք, հեկի հասել է ինքը այն հաջողության, ասենք մարդիկ, որ գնում են ուրիշ երկրներ, մի քիչ հայի բանը, ազգային այդ սովորույթը, այդ ուրիշ է, էլի շփվողա, հաղորդակցվողա, սիրումա, հարազատություն բան, թեպետ ստեղ էլ գնալով սառում են ինչ որտեղ, չէ՞։ Բայց դրսումը գնում զարմանում տեսնում են, որ մարդիկ օրինակաբար նույն մուտքում, ասենք շենքի մուտքում ապրում են, բայց իրար չեն ճանաչում ընդհանրապես տարիներով ապրել, անգամ նույն շքամուտքում, այսինքն այդ պադեզդի այդ մասում ոբշեմ, ապրում են ու իրար չեն ճանաչում, չեն շփվում, չեն հաղորդակցվում, ոչ մի բան։ Կամ բանը տեսնում ես տարբեր դրվածքներ է դրվում, չարը իր երկրների մեջ տարբեր, որ նորմալ դարձնի այդ մենակ լինելը։ Սովորական դառնա, ոչ մեկ էլ ոչ դրա համար խոսա, հանդիմանի կամ էլ վատզգա, երբ որ ինչ են ան մարդիկ կան, իրանց երեխեքին ընտանիքը, երեխեքին հանում են, լարում են, մի հատ շուն են պահում, մի հատ կատու են պահում, կարծես թե այդ է իրանց ընկերությունը, մտերմությունը, ոչ մեկ էլ ոչ մտերմություն, ոչ հարազատություն, ոչ միաբանություն։
Ու սովորական է դառը շատ տեղերում այդպիսի կյանքն ու վարքագիծը։ Բայց մեկ այդ մարդիկ պակասությունների մեջ են 100%։ Այդպես է։ Եվ ինչ եմ ուզում ասում, սրանք բոլորը չարից է։ Այս դրվածքները, սովորույթները, որ մտնում են ազգերի ժողովուրդների մեջ, նա միշտ ուզում է, որպեսզի մարդը մենակ լինի, մարդուն օգնող չլինի։ Որ եթե մի ոնց որ ասած խնդիր դժվարություն առաջացնի այդ մարդու կյանքում, մեկը չլինի ճիշտ խրատա, ճիշտ խորհուրդ կա, տեղը կանգնի, կողքը կանգնի, զորացնի, ուժով ցնի, եւ այլ եւ այլ։ Ան ձեռնտու չի միաբանությունը։ Հիշեք նրա բանը, ասենց ասեմ, լոզունգը ասեմ, ծրագիրը ասեմ, բաժանիր որ տիրես։ Բաժանիր որ տիրես։ Այս Հայաստանը խե այսօր այս վիճակի մեջ։ Դա բաժանեց, դրա մեր տիրում է արդեն։ Չարը։ Սև ու սպիտակներ, եսի մինչեր։ Բաժանիր որ տիրես, այո։ Այսինքն, երբ որ միաբանություն կա, իր համար խնդրեմ է առաջանում։ Երբ որ բաժանումը հատ-հատա դարձնում, կարող է կոտրի, կարող է վնասի։ Հիշում եմ, տարիներ առաջ մեկը պատմեր, ասում է մի անձնավորություն ժամանակի մեջ հավատք է եղել, հետո խելքը ասենց ասած չարին է տվել, ինչ աղոթք արել, գիտեք ինչ աղոթք էր անում, ասում է, որ ինձ զորություն դուր հրաշքներ անեմ, չարին էր աղոթք անում այդ անձնավորությունը։ Բայց մեկ ուրիշն էլ կա իրան մտերիմ հարազատ ժամանակին, որ ասենք հավատքի մեջ մտերիմ են եղել, աղոթք անում այդ եղբոր համար, որ Տեր ողորմություն արա իրան պահի չարից բան, ու ասում է, գիտես ինչ, գիտես ով է խանգարում, չարն է պատասխանում այդ անձնավորությանը, ով որ աղոթք անում իրան։ Գիտես ով է խանգարում ինձ, որ ես այդ բանը քեզ անեմ, քեզ համար անեմ։ Այս մարդը, որ քեզ համար աղոթք է անում։ Իսկ գնում է ասում է, ինձ sense բան է պատամ, դու իմ համար էլ աղոթք մի արա։ Էլ ասում է, ես հիմար չեմ, որ քո համար աղոթք չանեմ։ Թողեմ չարը քեզի ոնց որ կուլ տա։ Կամ շատ ժամանակ ինչ անում, when մեկ էլ տեսնում ես այն մարդը, որ օգնողն է, մտերմություն է անում, ցենց ասած, հարազատության նման խնամ կտանում, դրա նկատմամբ տրամադրում է, այսինքն ինձ են օրինակ համար օգնող խնամ տանում մեկը, իմ համար հոգս է քաշում, ինձ սկսում է տրամադրել դրա դեմ։ Որ ես նրան հեռացնեմ, այդ օգնողին ինձ հեռացնեմ, ես մենակ մնամ ու ինձ կործանի։ Այսպես բաներ լինում են։ Իսկ տեսնում ես ձեռագիրը չարի սա է, բաժանի, ցենց մենակ թողնի, մենակ մնա մարդը։ Եվ դա շատ հեշտ է այդ դեպքում մարդուն վնաս տալը եւ իր ուզածները անել, այսպես է։ Ուրեմն բայց Աստված տեսնում ենք հետաքրքիր է, օրինակ Տիրոջ գործը մենք փաստ տեսնում ենք մեր անձերի վրա սուր գրքիչ չէ, ինչ է Տերը անում, երբ որ մենք գալիս ենք Տիրոջը։ Հենց թեկուզ սա որ Աստված ինձ ոնց որ Տերն էր ասում այդ օրինակի նման, ինձ եղբայրներ է տալիս, քույրեր է տալիս, հոգևոր ընտանիք է տալիս, չէ, ինձ համար հոգս քաշողներ, խնամ տանողներ, լավ հոգս չքաշեն, խնամք էլ չտային, որ հարազատ որ կարաս նստես, զրուցես, խոսվես, կիսվես, այսինքն ես մենակ չմնամ։ Տերը էսի անում է, չէ, ունեք, չէ։ Տիրոջ ընտանիքը, դուք, Աստծո ժողովուրդը։ Այդ հարստությունն է, դա մեծ հարստություն է։ Հարցեր կա մեկ էլ զգում ես, ուժը չի պատում։ Մեկ էլ դիմում ես այս մեկին, այն մեկին, զանգում ես, խնդրում ես, այդ բան քեզ զորավի կլնեն, ուժ տան, աղոթք անեն, կամ մի մխիթարական զորացնող խոսք ասեն։ Եվ այլ։ Այո, Տերը, գիտենք, մեզ հենց այդպես է դարձնում։ Են Տերն էլ, չէ, հետաքրքիր է, երբ որ Տիրոջը հենց օրինակ ծառայես մեզ Մատթեոս ավետարան 10:46-50, որ ներկայացված են հատվածը, որ ասում է եկան իր մայրը, եղբայրները եւ ուզում էին տեսնել, չէ, Տիրոջը, եւ ասեցին եկել դրսում քեզ ուզում են տեսնել, եւ ինչ ասեց Տերը վկայեց, ով է իմ մայրը, քույրը, եղբայրները, ահա ցույց տվեց այդ ժողովրդին, նրանք ովքեր որ իմ հոր կամքն են կատարում, նրանք են իմ մայրը, քույրը, եղբայրները։ Իսկ նրանք են իմ հոգևոր sense հարազատությունը, մտերմությունը նրանց հետ է իմ հոգևոր։ Չեմ դրանով Տերը չանարգեց իր ֆիզիկական, ասենք, մարմնի կողմանից հարազատներին, չէ, դա էլ Տիրոջ պարգև է, դա էլ Տիրոջ նվեր է։ Ոնց որ ասենք եղբայրների համար ասում է, չէ, Աստված ամեն բան նպատակով է տալիս, եղբորներ նեղորվա համար է, չէ, տվել, տենց արտահայտություն կա Սուրբ Գրքում։ Այո, դա որ ասենք Տերն էլ դա էլ նվեր է։ Բայց Աստված էլ ավելի է, ոնց որ ասած, օրհնում մեզ նոր հոգևոր մտերմություններ ստեղծելով, հարազատություն տալով, բարեկամություն տալով։ Կամ հենց ինքը Տերն էր, չէ, վկայում Հովանու 15:5-ում, երբ որ Տերը խոսում էր իր աշակերտների հետ,
իրեն ընտրած մարդկանց ինչ էր ասում, ասում էր ես էլ ձեզ ծառայի նման չեք հիմա դուք իմ հետ, ճիշտ է, ծառան էլ ասենց շփում հաղորդակցություն իր տիրոջ հետ, բայց այն մտերմությունը, որ պիտի ունենա, ինչպես բարեկամը բարեկամի հետ չունի, հենց բացատրեց էլ Տերը ինչու, այսպես Տերը ծառային չի բացատրում իր ծրագրերի մասին, չի կիսում, չի ներկայացնում։ Կարող է օրինակի համար այսպես ասեմ, մի ընդհանուր ծրագիր ունի, բայց ծառան այդ ծրագրի մի հատվածը պետք է կատարի, այս բանը պատրաստիր։ Ծառային կասի, այս բանը պատրաստիր, չէ՞ ասի, ինչու համար դա պիտի արվի։ Բայց ասում է բարեկամի հետ կիսվում է, ասում է, այս ծրագիր ունեմ, այս բաներն եմ ուզում անեմ եւ ասում է դուք ինձ բարեկամին նման եք, բարեկամ եք, որովհետեւ ես ինչ որ ոնց որ ասած ունեմ հորիցը, ձեր հետ ինչ արեցի, կիսվեցի, իմացա։ Եվ այդ երանելի, այո, մտերմությունը, որ բանա իրականանում է, դա Քրիստոսի հետ, Աստծո հետ մտերմությունն է, Աստծո հետ հարազատությունն է, Աստծո հետ բարեկամությունն է։ Երանելի են այն մարդիկ, ովքեր Քրիստոսի հետ մեկացած են եւ Քրիստոսի հետ է իրանց մտերմությունը։ Եվ էսի ասենց ասեմ 100%-անոց բան է, էլի անթերի եւ անընդմեջ, որովհետեւ կարելի ասել քնես, հլնես, նստես, վեր կանաս, գնաս խանութ, հիվանդ լինես, դժվարության մեջ լինես, որտեղ էլ լինես, Տերը քեզ հետ է։ Տերը քո հարազատն է, Տեր Հիսուսը քո մտերիմն է։ Աստված մեզ ինչ արեց, Սուրբ Գիրքը ներկայացնում է, Աստված ինքը մեզ վերցրեց Քրիստոս Հիսուսում հաստատեց։ Քրիստոս Հիսուսի մեջ դրեց։ Հռոմեացիս 6:4-6 ներկայացնում է, Աստված մեզ դրեց Քրիստոսում եւ մենք Քրիստոսի հետ միացանք նրա խաչի մեջ, որ հավիտյան նրա հարությունով նրա հետ լինենք, Քրիստոսը մեր հետ, մենք Քրիստոսի հետ։ Էդ էլ ընկերությունն է, էդ էլ մտերմությունն է, միասնականությունն է։ Ճիշտ է, օրինակ Ադամ Եվա, չէ՞, տեսնում եք, ընկերեր, չէ՞, Ադամն ու Եվան, բայց նաեւ այդ ընկերության մեջ բան կար, ասենց ասած, Եվա, Ադամը ավելի, ոնց որ ասած, բարձր էր իր դիրքով, քան ինչ Եվան, բայց դա չի շարունակում ընկերություն չի, եթե բարձր է, չէ։ Նմանապես մենք էլ Քրիստոսի հետ այդ ընկերության, հարազատության մեջ ենք։ Մենք միացանք Քրիստոսի հետ մահով եւ միացանք մնացինք նրա մեջ նաեւ ինչով հարությունով, որ կենթանանանք, նորմալ դառնանք, Աստծո որդի լինենք եւ Քրիստոսը մեր մեջ, մենք Քրիստոսի մեջ լինենք, որ Քրիստոսի հետ մեկացած լինենք, ձուլված կյանք ունենանք։ Նորից եմ ասում, էսի 100% մտերմություն է, ամեն վարքանյան մտերմություն է։ Իրականության մեջ գուցե շատերս չենք պատկերացնում, բայց ամեն րոպե, ամեն վարքանը գուցե քիչ է ասված, այն ամենափոքր չափման մի օրը ես չգիտեմ ոնց է ժամանակի, Տերը մեր հետ է։ Տերը մեզ հետ մոտիկ է, մեզ մտերիմ է, պատական չի Հիսուսյանը Էմանուել է, չէ՞ անվանվում, Աստված մեր հետ։ Աստված մեզ հետ է, որպես մեր հարազատ, մեր ընկեր, մեզ առաջնորդող, որտե մեր առավելությունն է, դա մեր զորությունն է դառնում, դա մեր համար կյանք է դառնում, ամեն բանի պատասխանն է դառնում։ Նեղության մեջ կգտնվես քո հետ, հիվանդության մեջ կգտնվես քո հետ, դժվարության մեջ կգտնվես քո հետ, քո Տերն է, քո հավատարիմ Տերն է, հավատարիմ ընկերն ու մտերիմն է։ Անկամ հիշում եք Հռոմեացիս թղթում, երբ որ ներկայացում է ընկած ծառայի մասին, ես կուզեմ հիշեցնեմ ձեզ Հռոմեացիս 4:4-ը։ Դուք կարդաք, համարներ կա, ես արագ լնելու համար չեմ կարդա։ Երբ որ մեկը տկար հոգևորին անարգում է, հիշում եք, չէ՞, այնտեղ կուրքի միս ուտելու մասներ, որ ասում է ուտողը չուտողին չանարգի, չուտողն էլ ուտողին չդատի։ Այն անարգողին հանդիմանում է Տերը։ Ասում է տկար է հավատքից, դու քեզ ինչ։ Իմ հավատացյալն է, իմ ծառան է, անկած լինի, թե կանգնած լինի, չէ՞, իմն է։ Ես կարամ իրան կանգնեցնեմ, խելոք քեզ պայի։ Քեզ ով է թույլ տվել, որ իրան անարգես իր տկարության համար։ Այսինքն սա ինչ է նշանակում, տկարացած ժամանակ Տերը քո հետ է։ Քեզանից ձեռ չի քաշում։ Քո ընկերություն, քեզ այդ ընկերությունը մտերմությունը չի քանդում, ասի հերու գնա ինձանից, ես քո հետ գործ չունեմ, ասում եմ, անկած լինի, թե կանգնած, ինչ իմն է, ես իր հետ եմ։ Տերը օրհնի ձեզ, անգամ անկած էլ լինեք, ես չեմ ասում ընկեք, խրախուսում, չէ, բայց հավատները չկորցնեք, որ Տերը ձեր հետ չի, Հիսուսը էլ ձեզ Տեր չի։ Շատ ժամանակ էդի է մարդուն
տկարացնում, մեղանչում է մարդը, հետո հարցեր առաջանում, տենաս Տերը իմ հետ է, տենաս Տերը իմ հետ է, քո հետ է Տերը։ Քո հետ է, գուցե խրատելու համար հիմա պիտի քեզ խրատի, ցավեցնի անգամ, սուր խոսի, հանդիմանական խոսի, բայց քո Տերն է։ Ոչ թե Տերը իմ հետ է, թե իմ հետ չի։ Քեզ հետ է։ Տերը չի դադարում քեզ հետ լինելուց երբեք։ Աստված օրհնի մեզ, որ մենք սա լավ հասկանանք։ Այսինքն մեր համար զորություն կլինի։ Դավիթն ասում է իր Սաղմոսի մեջ, հիշում եք, Սաղմոս 16:8-ում. Ես Տիրոջը դրի իմ առաջին ամեն ժամանակ, որովհետև նա իմ աջ կողմն է, ես չեմ սասանի։ Այսինքն Տիրոջը դրի իմ աջ կողմում, Տերը մի բան չէ, որ վերցնես դնես, այսինքն սա հասկանալ է պետք։ Սա նշանակում է, ես տեսնում եմ Տիրոջը իմ աջ կողմում, աչքն էլ իմ արդարության նշան, այսինքն Տերը իմ արդարությունը, Տերը իմ օգնականը, ես միշտ տեսնում եմ, Տերը իմ հետ է, կարելի ասել, ինձ օգնելու, ինձ արդարացնելու, ինձ հաղթություն տալու համար է Տերը ինձ հետ, իմ ընկերն է, իմ հարազատն է, իմ մտերիմն է, հավատարիմն է, որ ինձ չի թողնի երբեք, դրա համար, որպեսզի ինչ չանեմ, չսասանվեմ, այսինքն երևույթով չառաջնորդվեմ, վախերի մեջ չընկնեմ, գլուխս չկորցնեմ, եթե տենում եմ Տերը ինձ հետ է, ես չեմ սասանվի, ասում է, կամ հենց նույն Դավիթը Սաղմոս 23-ում հիշում եք, չէ՞, ինչ էր ասում, Տերն է իմ հովիվը եւ ասում էր, թեև մահվան շուքի ձորովն էլ անցնեմ, չար բանից չեմ վախենա, որովհետև դու Տեր ինձ հետ ես եւ քո ցուպն ու գավազանը ինձ մխիթարում ու առաջնորդում են։ Փառք Աստծուն սրա համար։ Ես էլ պիտի ասեմ, Տերը ինձ հետ է, ինձ չի թողնում։ Մահվան շուքի ձորովն էլ անցնեմ, այսինքն դա գիտեք ինչ է նշանակում։ Մահվան շուք, այսինքն այնքան մոտիկ է մահը, որ ստվերը դու տենում ես իրա։ Ստվերը տենում ես դու իրա, շուք։ Այդքան մոտիկ անգամ մահը դառնա ինձ, ես չեմ վախենալու, որովհետև Տերը ինձ հետ է։ Տերը ինձ հետ է, Աստված այդպես է միացրել ինձ Քրիստոսի հետ։ Միացրել որ ամբողջ կյանքս ինձ հետ լինի։ Ուր էլ գնամ, որ վիճակի մեջ էլ գտնվեմ, ինձ հետ լինի Տերը։ Տերը ինձ չի թողնելու։ Եթե ես չթողնեմ, ինձ չի թողնի Տերը։ Փառք Աստծուն սրա համար։ Սա ինչ որտեղ կարելի այսպես ասել, հետաքրքիր օրինակ բանում Հովանու 17-րդ գլխում Տերը հատուկ աղոթք էր անում, չէ, իր ժողովրդի համար, իր աշակերտների, նաև աշակերտների միջոցով հետագա եկող ժողովրդի համար ներկայացնում էր, որ ասում էր օրինակ Հովանու 17-ի 14-ում ասում է, ես իմ խոսքս նրանց տվի Տեր, աշխարհը նրանց ատեց, որովհետև աշխարհքից չեն, ինչպես ես էլ աշխարհքից չեն։ Այսինքն ներկայացրեց, որ հենց ես էլ իրանք էլ աշխարհքից չենք, մենք աշխարհքից չենք, մենք օտար ու պանդուխտ ենք այս երկրի վրա։ Եվ ներկայացնում է հետևյալը նաև, ասում է, քանի դեռ, դա Հովանու 17-ի 12-ում ասում, քանի դեռ Տեր ես իրանց հետ էի, ես իրանց պահեցի, հայր, հորն է, չէ, հաշիվ տալում։ Ես իրանց պահեցի, այսինքն տեսեք այդ մեկության մեջ Աստված սենց արել կարելի ասել, Աստված մեզ տվել է իր որդուն, ասում է նրանց ում որ քոնն էիր, ով որ քոնն էր, չէ, տվեցիր ինձ, չէ, եւ նրանք հավատացին ինձ։ Ասում է Աստված տվել է մեզ, որ մենք Աստծուն ենք, Աստված տվել է Հիսուսին մեզ։ Հիսուսն էլ պահում է մեզ։ Ասում է ես պահեցի էլ եւ ոչ մեկ չկորչեց, բացի կորուստի որդուս, որ գրվածը կատարի։ Այսինքն Քրիստոսը ստեղից երևում է, այս հարազատության, այս մտերմության մեջ պատասխանատվություն է վերցրել իր վրա։ Նորից ասում, նա է այդ բանի մեջ, հարազատության մեջ, մեկության մեջ գլուխը, առաջնորդը, ղեկավարը։ Ես պիտի այդ ընկերության մեջ առիթ տամ, որ նա գործի, իրավունք տամ, որ նա անի։ Օրինակ տեղ կա, որ ասում է, երբ որ քո մի թշին են խփում, մյուս թուշը, չէ, երեսը դեմ տուր, կամ ասում է վրեժխնդիր մի եղիր, չէ, որ քեզ մի բան են անում։ Ինչի՞, վրեժխնդրությունը ումն է, իմն է։ Այսինքն ես պիտի այդ անեմ, դու գործ չունես։ Դու քոնը արա, ես իմս կանեմ։ Այդ ընկերության մեջ այդ է մեզանից պահանջվում։ Դրա համար շատ տեղեր մենք պիտի ասենք ետից գնա իմ անձ։ Միտեղ ասում է սատանա, չես էլ կասեմ իմ անձ, ետից գնա, այսինքն ետից գնա, մի կնգինձի առաջնորդի, ինձի Տեր ունեմ, թող ինքն ձե առաջնորդի։ Ես իմ ուզածը չանեմ, ես անեմ իմ Տիրոջը ուզածը, այսինքն պատիվ տամ իմ հավատարիմին, իմ մտերիմ Տիրոջը, ինքը իրանը կանի, գիտի ինչ կանի։ Համենայն դեպս էսա, Քրիստոսը մեզ Աստծուց ստացել է ու պատասխանատվություն է վերցրել։ Ամեն օր, ամեն ժամանակ մեզ հետ լինի, մեզ պահի հասցնի հորը։
Որովհետև ինքը հաշիվ էր տալիս, ասում էր՝ հայր, նրանց, որ ինձ տվեցիր, ես ինչ արեցի, պահեցի։ Դու տեսնում ես, ինքը պատասխանատու է տեսնում, հենց այնց հաշիվ չի տալիս։ Հայրը ասել է՝ պիտի պահես, ինքն էլ ասեց՝ ես պահեցի, հայր։ Փառք ասում, մենք սենց ընկեր ունենք, սենց մտերիմ ունենք, սենց հարազատ ենք, այսպիսի մեկի հետ ենք ընկերացել, ինքը պիտի մեզ պահի ամեն օր, ամեն ինչից։ Չենք ասում ոչինչ չի պատահի, ինչ էլ պատահի նրանով վերջը պիտի հաղթող լինենք։ Դուրս են գալու, որտեվ ինքն է մեր, ասենց ասած, երաշխավորը, որ պիտի մեզ ամեն բանից անցկացնի ու երկինք հասցնի։ Ինքը ինչ որտեղ խորհրդով նման է Մովսեսին։ Մովսեսին Աստված ուղարկեց, նրա ձեռով չէ, հանեց այդ ժողովրդին էլ տվեց Մովսեսին, որ Մովսեսը առաջնորդի կաթումեխր բխող երկինք։ Հիսուսն էլ այսպիսին է, ինչ որ խորհրդով։ Աստված նրան ուղարկել է, եկել է մեզ գտել է, այսինքն ոչ թե գտել է, Աստված մեզ տվել է իրան, ինքն էլ հիմա մեզ առաջնորդում է կաթումեխր բխող երկինքը։ Երկիր չասեմ, արդեն երկինքը, փառք Աստծուն։ Ուրեմն վստահ եղեք, մտերիմ եղեք, հարազատ տեսեք դες Քրիստոսին, մեկացած տեսեք, որտեվ մահն ու հարություն եք ընդունել Քրիստոսի, ուրեմն մեկացել եք նրա հետ։ Ուրեմն նա ձեզ հետ է ամեն ժամանակ։ Երբեք պետք չի սատանայի մտքերին տեղ տալ, կարող է Տերը իմ հետ չի։ Տերը երբեք չի թող հավիտենական մեկություն է ստեղծել։ Անկամ սրա համար Քրիստոսը գիտեք, մեզ ինչ անում, Սուրբ Հոգով մկրտվում է, որ ոչ միայն Աստված մեր մեջ լինի, մեր մեջ բնակվի, մեզ հետ լինի, այլ մենք էլ ընկղված լինենք Աստծո մեջ, զուլված լինենք Աստծո հետ։ Փառք Տիրոջը։ Եվ վերջի համարը, որ կուզեմ ձեզ համար կարդամ եւ կավարտեմ, կուզեմ կարդամ Հռոմեացիս թղթից, էսի շատ եմ կարդացել վերջի 40 ժամանակ, բայց էլի պիտի կարդամ։ Սա ասենց ասած, իրոք երբ որ հասկանում ես, մեծ օրհնություն է մարդու համար։ Հռոմեացիս թղթում ասում է 8-րդ գլխում 31-ում ասում է, ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Եվ հետո խոսում է նաև Քրիստոսի, ասենց այդ ոնց որ ասած ինչ գանձ ենք, հարստություն ենք գտել այդ, երբ որ Աստված մեզ տվել է Քրիստոսին եւ մենք մտերմություն ունենք, հարազատություն ունենք Քրիստոսի հետ, մեկացել ենք եւ դա ինչ հաջողություն ունի։ Եվ ասում է 35-ից 30-ն ապա ով կբաժանե մեզ Քրիստոսի սերից, տառապանք, թե նեղություն, թե հալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանգ, թե սուր։ Այսինքն այս բաները կարան քեզ պատահեն, բայց այդ չի շանակում, քո մտքով էլ պետք է չանցկացնես, որ Քրիստոսը գուցե իմ հետ չի խի այս բաները պատահում։ Քրիստոսը քո հետ է, Քրիստոսը քեզ սիրում է։ Թույլ է տվել, բայց դրա, ասենց ասած, ապագան էլ, դրա ելքն էլ է, ինքը գիտի ինչ անելու։ Մենք պետք է համբերենք, ոչ ասում ինչպես գրված է, քեզ համար մերձվում ենք բոլոր օրը եւ մորթվելու ոչխարների պես համարվեցանք։ Անկամ այս աշճանի կարող ենք հասնել, բայց մտներովս թող չանցնի, որ Տերը մեր հետ չի։ Բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Այս լրիվ բաներում էլ հաղթում ենք։ Ումով, որ մեզ սիրեց Քրիստոսով։ Փառք Տիրոջ։ Եվ նորից խոսում է, որտեվ հաստատ գիտեմ, մենք էլ պիտի այս հաստատ իմանանք, որ ոչ մահը, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ գալու բաներ, ոչ բարձրություն, ոչ խորություն եւ ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող է մեզ բաժանել Աստծո սերիցը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսում է։ Այսինքն ոչ մի բան պատճառ չթող չդառնա ձեզ համար, որ դու մտածես Տերը էլ չի սիրում կամ Տերը ինձ թողել է։ Եթե ես չթողեմ, Տերը երբեք չի թողելու Տիրոջը մեզ, ինձ։ Տեր թող Տերը օրհնի մեզ։ Մենք էլ ամեն ժամանակ անք ես Դավիթի նման ասենք, ամեն ժամանակ Տիրոջը իմ հետ եմ տեսնում, այսպես, որ չսասանվեմ ու չեմ սասանվելու, որովհետև Տերը իմ հետ է, ինչ որ պետք է, ոնց որ ասած, այդ ընկերության, այդ մտերմության, այդ մեկության մեջ Տերը իմ համար կանի, Աստված օրհնի մեզ, աղոթք անենք։